Մեծանի ով բան ա եղել, հազանի ով չէ։ Մութ տեղը մի անգամից լավ ձեր դեմը։ Նա ականատես տղակ է, անունը Մանուկ է։ Այս օրգանի աշխատողը իրան ճանաչում է։ Ասեց դեր գնի կան չէ։ Ինքը ասեց մեքենան անցավ գրուզավիկը, վազելով դեմից հելավ։ Հելավ ընկավ քոտակը։ Գրուզավիկից փախավ ընկավ։ Իսկ դուք հիշում եք այդ դրվագը։ Չեմ հիշում, ոչ բան չեմ կարող շտաբողից։ Չեք նկատել։ Չեմ նկատել։ Բայց շտաբողից բան դուք զանգեցիք, օգնություն ցուցաբերեցիք։ Օգնությունը շնչում էր, ախնա։ Ինչպես։ Օգնությունը շտաբողությունը զանգեցին, մենք ինչ անենք, ոչ մի բան չգիտենք։ Ո՞նց օգնություն տան։ Ամեն դեպքում դուք հոսում եք, հետո չի խոսում։ Զանգել եք, բան եք արել, տեղեկացրել եմ։ Տեղեկացրել եմ։ Իսկ այս մթերք իրա ձեր ես, գյուղ մթերք իրա ձեր կնայվ է, հա։ Հա, իրա ձեր։ Չէ, հա։ Չէ, չէ, իրանը չինի, չէ, չէ, չէ։ Հիշում եք որտեղ էր վնասվածքները, Արիոն բան գալիս էր, ի՞նչ որտեղի։ Գլուխը ճղված է։ Գլուխը ճղված է։ Որտե՞։ Այս մեքենայի հետ։ Որը մի փոքր հետ տա։ Հա։ Իք չէ դու։ Այս։ Եսա չի դու։ Հա, էսա, հետա։ Բեռնատարի արջևից էսա, էսա։ Բեռնատարի արջևից դուրս եկավ ու հայտնվավ։ Հա։ Չէ, բեռնատարը անցել է, ինքը վազել է։ Այսինքն բեռնատարից հետո։ Հա։ Ես իշքան գիտեմ, ես շաբրաժած չեմ անում, այդ տղե Մանուկն է բացադրել։ Իսկ ձախից աջ, թե աջից ձախ։ Չէ, Էմյանից էսյան անց։ Լավ։ Քրդինքով ապրող մարդ։ Ոչ։ Այս ուղղակի գլխի տերն է, նայ։
Շտաբողնություն նա տեղափոխե, թե քաղաքացիները։ Շտաբողնություն նա տեղափոխե, հա։